շատ կարճ ձևակերպ ենք, կայացնում ենք հետևյալ որոշումը, այն գործառույթը, որ իրականացնում է Security Dream մասնավոր ընկերությունը, մենք այդ գործառույթը վերցնում ենք և իրականացնում ենք պետական ոչ առևտրային կազմակերպության միջոցով։ Նամակ ստացա այսօր, նրբագեղ թիթեռի քաշի, բացեցի սիրածս չէր, վճարիր 5000, Սաշիկ։ Նամակ ստացա այսօր, կարծեցի կանչում են ճաշի, բացեցի ախորժակս փակվեց, վճարիր 5000, Սաշիկ։ Սերդեշնի պրիվետ ադ Հարութինա Զիմզիմովա։ Գնացինք։